Aha, ծանոթացանք նաև Ռուսիա կինոթատրոնի պատմության հետ ու կարծում եմ ժամանակն է արդեն այդ ուղությամբ ծաղկացնելու, շենացնելու այս թեման շարունակենք ու ներկայացնենք արդեն մեր հյուրերին։ Մեկնարկում է իրականում երիտասարդներն անուն փոփոխության ծրագրի այս տարվա առաջին փուլը, իսկ որտեղ է մեկնարկվում, ինչ ֆանտաստիկ ծրագիր է սա, արդեն կներկայացնեմ մեր հյուրերին։ Եվ մեր տաղավարում են Աշոտ Դավթյանը, Արահետներ փոփոխության համալսարանական կազմակերպության ծրագրերի ղեկավար, բարի լույս, և Մարինե Կարապետյանը, Կովկասի բնության հիմնադրամի հանրային կապերի պատասխանատու, բարի լույս։ Եթե չեմ սխալվում, այս նման ծրագրեր դեռևս սկսել են 2017 թվականից, ուղղակի ամեն տարի կարգախոսն է, այսպես փոփոխվել ու սա էլ հերթական այդ ծրագրերի շարքին է պատկանում։ Փորձենք մանրամասնել ծրագրի մասով, հետո արդեն որտեղ է տեղ ունենալու, երբ, ինչքան, ովքեր կարող են դիմել, ոնց կարող են դիմել։ 2017 թվականին արեցինք առաջին ճամբարը Դիլիջան ազգային պարկում, միջազգային ճամբարեր, քանի որ ունենք նաև տարբեր երկրներից ներկայացուցիչներ եւ տեղացիներ, եւ նպատակը Դիլիջան ազգային պարկում ճամբարների միջոցով արահետների կարգի բերելն էր, սպասարկումներ եւ նոր արահետների կառուցումներ, եւ դրանից հետո սկսեցինք արդեն տարբեր ազգային պարկերում եւ տարբեր տարածքներում ծրագիրը իրականացնել, եւ ամեն տարի հիմա փոխել են կարգախոսը, կոչվում է երիտասարդները հանուն փոփոխության, քանի որ ներգրավում ենք հիմնականում երիտասարդներ, եւ նպատակը հենց երիտասարդների նոր մասնագիտությանը ծանոթացնելն է, ոչ միայն արահետների կառուցման սպասարկման, այլ նաեւ առաջին բուժօգնության, ճամբարների կազմակերպման, ղեկավարման, անտառների տնկման, հրդեհների կառավարման, այսինքն հրդեհների դեպքում ինչպես կամավորական ջոկատներ գոյատևման, եւ ամեն տարի տարբեր տարածքներում իրականացնելով եւ ներգրավելով տարբեր մարզերի, տարբեր համայնքների երիտասարդներ, փորձում ենք լայնացնել շրջանակը եւ ավելի շատ մարդկանց ծանոթացնել այս ծրագրին։ Մինչև 35 տարեկաններ, չէ՞։ Այո, 18-ից 35 տարեկանից երիտասարդների մասին է խոսքը, եւ ծրագրից հետո մենք ամեն տարի կարողանում ենք որոշակի քանակի մարդկանց ներգրավել նաեւ սեզոնային վարձատրվող աշխատանքների, այսինքն այս ծրագրի նպատակն է նաեւ մարդկանց հետագայում նեղ մասնագիտական ուղղացության որոշակի գումար վաստակելու հնարավորություն ընձեռել հենց իրենց մարզերում։ Այսինքն ծրագրի շրջանակում ովքեր որ իրենց լավագույնն են դրսևորում, հետագայում նույնիսկ աշխատանքի առաջարկ են ունենում։ Այո։ Հենց այս պահին ունենք անցած տարվա մասնակիցներից, ովքեր աշխատում են վարձատրվող սեզոնային, իհարկե ցավոք չեն կարող ամբողջ տարին ապահովել աշխատանքով, բայց սեզոնային աշխատանք։ Սեզոնային աշխատանքը։ Իհարկե յուրաքանչյուր ճամբար կամ այսպիսի նախագիծ ունի նաև ֆինանսական աջակցության կարիք, եւ այս դեպքում օգնության եք հասել դուք։ Սա առաջինն է, թե ունեն գալիս նաև մենք, մեր կազմակերպությունը, Կովկասի բնության հիմնադրամը, ոչ, մենք ֆինանսավորել ենք նաև 2017 թվականի Դիլիջանում կայացած ծրագիրը, եւ բնականաբար հիմնադրամը, որը ես նշեմ 2009 թվականից արդեն Հայաստանում է գործում, աշխատում է Հայաստանի կառավարության հետ, եւ հիմնականում ուղղվածությունը դեպի բնության հատուկ պահպանվող տարածքները, այսինքն այն տարածքները, որոնք բոլորս գիտենք, կարծես թե լինում ենք այդ տարածքներում, բայց չգիտենք, որ դրանք հատուկ պահպանվող տարածքներ են, որոնց նկատմամբ որոշակի ուշադրությունը պարտադիր են։ Եվ այս անգամ ընտրված է Սյունիքի մարզը, մասնավորապես Արևիկ ազգային պարկը։ Ես տեսնում եմ, որ նաև կադրերն են ներկայացվում, հենց այս գեղեցկագույն հատվածներում իրականացվելու են աշխատանքները Արևիկ ազգային պարկը, որը ընդգրկված է Զանգեզուր կենսոլորտային համալիրի կազմում, շուրջ 24000 հեկտար տարածք, գեղեցկագույն վայրեր են, եւ Աշոտը ճիշտ նշեց, թիրախը երիտասարդներն են, որպիսի գան տեսեք սրտերի ջրվեժը, ուղղակի գեղեցկագույն մի հատված, որտեղ պարզապես արահետաշինությունը անհրաժեշտություն է։ Եվ ի դեպ նշեմ, Աշոտը նաև կլրացնի, արահետաշինությունը դա լուրջ մասնագիտություն է։ Վերջին տարիներին մեզ մոտ նոր սկսել է թերևս զարգանալ գուցե այդ մասնագիտացումը, բայց արտերկրում օրինակ լուրջ կազմակերպություններ են զբաղվում արահետաշինությամբ։ Եվ ի դեպ Աշոտը հարցազրույցներից մեկում նշել էր, որ երբ կառուցում ես արահետը, այն կարծես քո սեփական տունն է լինի եւ անընդհատ ուզում ես բարեկարգել, այնպես որ աշխատանքները իսկապես անհրաժեշտ են եւ
De et tesak zgatsovutyun ka yerfor mi lav pitani gorzes anum kes el aveli martes zgum eli es chazum thognes vor vaki verana gna vorovhetev ko stegtsatsna ko chor poker yerefayn eto dinnes haskanum heto arten sksum es pitevel khnamel yete inchvor charabastik eyutyuner portsmen inch kalerov խոչընդոտել կամ ինչ որ բանանել արդեն միջամտել բայց տպավորություն է մի կողմից էլ կարծում եմ ոչ միայն ինձ մոտ շատերի մոտ որ մենք երիտասարդներին տանում ենք աշխատացնելու չնայած որ հաղորդման մասին մեր զրույցի սկզբում նշեցինք որ մենք նաև աշխատանք ենք վերջում եթե լավ աշխատենք բայց աշխատանքը գեղեցկացնում է մարդուն այդ ինչ խոսք խոսենք նաև ծրագրի մասին որտեղ 4 փուլից է չէ բաղկացած նաև սա այսինքն շապատական ամեն մի խումբ կարող է մեկ շաբաթ ու ինչ է սպասվում։ Ինչ են անելու այնտեղ։ Հա, նախ խմբերը այնպես ենք դասավորել, որ քանակային առումով կառավարելի լինեն, քանի որ գտնվել ենք վայրի բնության մեջ եւ ամեն խումբ մեկ շաբաթ է անցկացնելու ճամբարում, իհարկե ճամբարում ունենում են նաեւ մեր տեխնիկական անձնակազմը, անվտանգության անձնակազմը եւ համագործակցում ենք նաեւ համայնքների եւ արտակարգ իրավիճակների համապատասխան ստորաբաժանումների հետ, քանի որ վայրի բնության մեջ ենք, աստված չանի, ինչ որ մի բան հանկարծ լինի եւ իհարկե Զանգեզուր կենսորտային համալիրի անտառապահների տեսուչների հսկողության տակ ենք լինելու, ամեն շաբաթ փոխվելու անձնակազմ, այսինքն նոր մարդիկ են գալու եւ բացի աշխատանքը, որը իրականացնելու են արահետների վրա, իդեպ նշեմ Արևիկ ազգային պարկում ֆանտաստիկ քանակի հին արահետներ կան, այսինքն մենք նոր ինչ-որ հողային աշխատանքներ չենք անելու, բնությունը չենք խախտելու, այլ հին արահետները, որոնք մեր նախնիներից են եկել եւ այն ժամանակներ օգտագործվել են սայլի ճանապարհը որպես ձիով կամ ավանակով գնալու, դա այդ արահետները հիմա մենք քարտեզագրում, բացում եւ դնում ենք արդեն տուրիստների, քայլարշավորտների առջեւ, որ ավելի մեծ արժեք է, քան նորը ստեղծել իրականում, եւ այս ամեն շաբաթվա ընթացքում որոշակի քանակ բացելու ենք արահետները, մաքրելու ենք, եւ սա ասեմ կարեւոր է նաեւ իրականում հրդեհների դեպքում, որովհետեւ օրինակ դրսի ազգային պարկերում շատ են կարևորվում արահետների բաց վիճակը, եթե աստված չանի հրդեհ լինի եւ մեքենա չկարողանա օրինակ մոտենալ արահետներով անտառապահների կամ տեսուչների մոտենալը կամ ինչ որ ջոկատների մոտենալը ավելի է հեշտանում, սա եւս մեկ կոմպոնենտ է, որ ցանկանում ենք ազգային պարկերում միշտ բակում, այսինքն օգտագործի մաքուր բաց մնա արահետը։ Խումբը քանի հոգուց է բաղկացած լինելու։ Խումբը լինելու է 6 ուրեմն կամավորներ, 4 տեխնիկական անձնակազմ եւ ունենալու ենք նաև իհարկե ճամբարի կառավարիչ, լոգիստիկ մենեջեր եւ բավականին փոքր խմբեր են։ Հա, փոքր խմբեր եւ իհարկե տեղում ունենալու ենք նաև դասընթացներ առաջին բուժօգնության գոյատևման, հենց տեղում, այսինքն տրեյներները լինելու են նաև տեղում, խմբի խումբը օրվա մի մաս անցկացնելու արահետի վրա աշխատանքներ իրականացնելով, սովորելով եւ մի մասը անցնելու է տրեյնինգ դասընթաց հենց ճամբարում գոյատևման, բուժօգնության, անվտանգության։ Ու ամեն շաբաթ համ կամավորներն են փոխվում, համ թիմն է փոխվում։ Չէ, թիմը մնալու է նույնը, այսինքն թիմը ունենք անդամներ, որ կգնան, մնալու են գան, հա, բայց կամավորների եւ մասնակիցների թվականակը չէ, բայց մեկնարկը եթե հունիսի 19-ից է սկսվում, մինչեւ հուլիսի 17-ը։ Այո։ Իսկ մինչև երբ կարող են դիմել եւ կարող են դեպ դիմել Հայաստանի Հանրապետությունից, Արցախից, բայց նախապատվություն եք տալիս Սյունիք Վայոց ձոր, Արցախ, այո, նախ անցած տարի մի քիչ-քիչ էին այս հատվածից մասնակիցները, որովհետեւ անցած տարի Դիլիջան ազգային պարկում էինք անում, միգուցե երկար ճանապարհի երկարություններ խնդիր է դարձել, հիմա այս պարագայում ուզում ենք ֆիքսենք նաև Սյունիք Վայոց ձոր Արցախ, քանի որ նախ Արևիկ ազգային պարկը Սյունիքում է, բայց չենք սահմանափակվելու, այսինքն քան մյուս մարզերից եւս երիտասարդներին ողջունել է դիմել եւ նաեւ Երևանից եւ գրանցման հետ կապված մինչեւ հունիսի 3-ն է բաց այս բային գրանցումը, մեր սոցիալական կայքերում Facebook-յան էջում դրված է գրանցման հղումը եւ իհարկե տարածում ենք տարբեր խմբերում։ Ինչ է պետք, ինչ որ հատուկ չափորոշիչներ կան դիմորդների հաշվով, որ նրանք էլ հիմա այս բային հնարավորությունը որ իրազեկ լինեն։ Նախ առաջինը սերը բնության հանդեպ ամենակարևորը եւ իհարկե պատրաստ լինեն 7 օր վրաններում գիշերակաց ունենալու, պատրաստելու իրենց սեփական ձեռքերով իրենց սնունդը, դա որտեվ դա էլ ենք սովորացնում, ինչպես անել եւ իհարկե թիմային աշխատանքը պատրաստ լինեն աշխատելու։ Այսինքն պետք է ձուլվեն բնությանը, ամեն ինչ բնության համար։ Ու ամենակարևորը կրթվելու ցանկությունը, որտեղ սա առաջինը կրթական ծրագիր է եւ հետո նոր զբոսաշրջային ինչ-որ ենթակառուցվածք ստեղծել, որտեղ առաջին ուզում ենք մասնակիցներին ծանոթացնել նման մասնագիտության եւ իհարկե այլ հմտությունների հետ։ Նմանատիպ նախագծերի, նախաձեռնությունների կարեւորությունը որքանով է, հատկապես երիտասարդների, երեխաների շրջանում դեպի բնություն այդ սերը ամրապնդելու հարցում, արդյոք պետք է ավելի շատ լինեն այս նախաձեռնությունները։
Նման նախաձեռնությունները պարզապես անհրաժեշտություն են եւ մենք ազատ ենք, բաց ենք համագործակցելու բոլորի հետ։ Նշեմ, որ վերջերս հենց Կովկասի բնության հիմնադրամը նաեւ բիզնեսի հետ է սկսում նման աշխատանքներ իրականացնել։ Գուցե այն փոքրիկ գումարները անգամ 1000 դրամը հանգանակված ուղղվելու է բնությանը։ Եվ այստեղ կարևոր է, որպեսզի դուք գնում եք հանգստանալու, ենթադրենք։ Ընդհանրեն այդ 1000 դրամը փոխում է ձեր մտածողությունը, որովհետև դա ուղղվելու է բնության պահպանությանը եւ իրավիճակը իհարկե փոխելու է ամբողջապես։ Երիտասարդները իսկապես պետք է պատրաստ լինեն ապրելու վրաններում, բայց աշխատանքը բնության հետ, նոր ընկերների ձեռք բերումը, հրաշալի կապեր ստեղծելը արդեն ամեն ինչ է եւ վստահ եմ, որ մասնակիցները արդեն շատ են, բավականին կան եւ պետք է կատարվի այո։ Ընտրություն։ Դեռ փակելու, որտեվ մեզ պետք է իրականում այնքան հնարավոր շատ, որտեվ սա ինչպես նշեցինք հաղորդման սկզբում, առաջին փուլն է, այսինքն էլի ունենք փուլեր եւ ամեն տարի է ծրագիրը առաջ գնալու եւ մոռացա նշեմ, որ այս ծրագրի ընթացքում նաեւ իրականացնելու ենք աշխատանք մեղրից խոստուպ ծկվող արահետի վրա, որը տրանսկովկասյան արահետի մի մասն է, եւ այս տարի արդեն 60-ից ավել անհաց զբոսաշրջիկներ ունեն գրանցված, ովքեր հունիսից մեղրից մինչեւ Բաթում իրենց ջանքերով քայլելու են եւ նաեւ ներկայացնելու են Հայաստանի մեր գեղեցիկ վայրերը եւ նաեւ արկածային туриզմի այս հնարավորությունները, որը Հայաստանը ունի եւ կարող է ներկայացնել աշխարհին։ Իդե վերջին շրջանում դա շատ ողջունել է, որ հատկապես այդ դաշտը բավականին ակտիվացել է։ Շնորհակալություն ձեզ, իհարկե շատ կարևոր է կապը բնության հետ ու նաև տեղեկացված լինելը, թե ինչպես կարելի է գոյատևել, թե կուսենց մենակ մնալով բնության ինչ-որ գրկում կամ անտառներում, ինչ պետք է անել առաջին հերթին կամ առաջին օգնությունը, մյուս բաները։ Հետևաբար սիրելիներս, մինչև հունիսի 3-ը դուք ունեք հիանալի հնարավորություն դիմելու ու մասնակցելու հունիսի արդեն 19-ից մինչև հուլիսի 17-ը անցկացվող այս հրաշալի ծրագիրը։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալ ենք ձեզ։ Այս պահին, բայց բնությունը բնություն, երաժշտությունները երաժշտություն։ Այ բնության գրկում երաժշտությունը ինչ հաճելի կլիներ։ Հիմա մեր տաղավարում վայելենք այն։